Ինչ տրամադրվածություն կա թիմում, Ինչ հետ կապված։ Կլսենք միջնորդությունը, հարգելի գործընկերներ, ըստ ընթացակարգերի։ Տեսնում եք, բնականաբար ծանոթացել ենք, հիմա էլ շարունակում ենք, ինչպես տեսնում եք, ծանոթանալ դատախազին ուղղելով մեր հարցերը, լսում ենք պատասխանները, խմբակցությունը նիստ կկայացնի, կայացնի որոշում։ Սա քաղաքական ճնշում է։ Մենք ուրեմն որևէ քաղաքական ճնշման մասին խոսել չենք կարող, անցնում ենք իրավական գործընթացով, խմբակցությունը նիստ կանի, որոշումը կկայացնի ըստ էության եւ փակ գաղտնի քվեարկության արդյունքներով դուք կտեղեկանաք այդ որոշման մասին։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Հովիկ Աղազարյանը ձեր թիմից էր եւ ըստ էության ամբողջությամբ էր կիսում են գաղափարը։ Ահա, եւ հենց ձեր ասածն էլ գալիս է փաստելու, որ որևէ քաղաքական հետապնդման մասին չենք կարող խոսել, որովհետեւ դրվագները, որոնք որ հարուցվել են քրեական վարույթում, տեղի ունեցել այն ժամանակ, երբ որ ընդհանրապես որևէ խոսակցություն չկար այն մասին, որ Հովիկ Աղազարյանը Հրապարակ օրաթերթին, ուրեմն Սուրենավան անվան տակ գրած իր հեռախոսում պետական անվտանգության վերաբերող գաղտնիքներ է փոխանցում։ Սա այս պատմություններն իրար հետ բացարձակապես կապ չունեն, հարգելի գործընկերներ, անցնում ենք իրավական գործընթացով, կլսենք միջնորդությունները, հարցերի պատասխանները դատախազից, կկայացնենք որոշում արդեն ելնելով ուրեմն միջնորդության բովանդակությունից։ Մենք որպես քաղաքական մարմին, ես ուզում եմ հստակ արձանագրենք, մենք հնարավորություն ենք տալիս ուրեմն վարույթ իրականացնելու եւ որևէ կերպ չենք ցանկանում խոչընդոտել ուրեմն փաստական հանգամանքների առկայության դեպքում իրավապահ մարմինների գործողություններին, հարգելի գործընկերներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Է ուզում, դրա համար ինձ ուզում է մեկուսացնել։ Պարոն Կոնջորյան, ինչ որոշում կայացրել։ Կանգնեք էլի, պարոն Կոնջորյան։ Ինչ, ինչ, որ թեմայով։ Մի հատ կանգնեք։ Չենք, որոշում չենք կայացրել։ Չէ, որոշում չենք կայացրել։ Հարցը քննարկվեց, թե Որ հարցը։ Մենք հիմա ԿԿՀ-ի հետ կապված, Անցյալ մխիթարությունից չէ, մենք ուրիշ հարց ենք քննարկում հիմա։ Այդ հարցին անդրադարձ Որ հարցին։ Որ հարցին։ Իրենց հարցին, պատգամավորներին Հա, դեռ չենք քննարկել, բնականաբար քննարկելու ենք։ Սկզբից նիստերն ենք լսում, սկզբից նիստերն ենք լսում, լսում ենք դատախազի հետ հարց ու պատասխանը, լսում ենք հենց պատգամավորների հարց ու պատասխանը, որից հետո խմբակցությունը որոշում կայացնի։ Փաշինյանից այս առումով ստացել եք ինչ-որ SMS, Հարգելի գործընկերներ, խնդրում եմ թույլ տվեք սահմանափակվել այդ թե չէ։